ԱՄՆ-ի դաշնային կառավարության գործունեության ժամանակավոր դադարեցումը կարող է լուրջ ֆինանսական կորուստների պատճառ դառնալ։ Ըստ շուկայական հետազոտությունների կառավարության փակման յուրաքանչյուր օրը կարող է $300 միլիոն արժենալ։ Այս պահին կառավարության ավելի քան 800 000 աշխատակիցներ ժամանակավոր գործազրկության են մատնված։ Երկրի տարբեր հատվածներում փակվել են պետական ֆինանսավորմամբ գործող տեսարժան վայրերը, ազգային այգիներն ու թանգարանները։ ԱՄՆ-ի Ֆլորիդա նահանգի Ջաքսոնվիլ քաղաքի օդանավակայանում թռիչքները մի քանի ժամով դադարեցվել են կասկածելի պարունակությամբ երկու փաթեթ հայտնաբերելուց հետո։ Պայթուցիկ նյութերի կասկածանքով հետաքննություն իրականացրած սակրավորների խմբի ղեկավարը ոչ հաստատել, ոչ էլ հերքել է փաթեթներից մեկում ռումբի առկայության վերաբերյալ լուրերը։ Ուղևորները էվակուացվել են օդանավակայանից այն բանից հետո, երբ մի մարդ, որի ինքնությունը չի հրապարակվում, հայտարարել է, թե պայթյուն իրականացնելու նպատակ ունի։ Ֆլորիդայի մեկ այլ Սպրուս Քրիք օդանավակայանից ոչ հեռու արձանագրվել է ևս մի արտակարգ պատահար. 1956 թվականի արտադրության ամերիկյան T-34 տեսակի ինքնաթիռը վայրէջքի ժամանակ կորցրել է էլեկտրականությունը։ Հնատիպ այս ինքնաթիռի օդաչուն որոշել է վթարային վայրէջք իրականացնել մոտակա մայրուղիներից մեկի վրա, մտածելով, որ ստեղծված իրավիճակում օդանավակայան չի հասնի։ Օդանավի վայրէջքը հնարավոր է եղել իրականացնել անվտանգ կերպով, առանց որևէ աղետալի հետևանքների։ Միացյալ Նահանգների հարավարևելյան ծովափնյա շրջաններում դեռևս անհայտ բացիլից վարակի դեպք է արձանագրվել։ Հենրի Կոնյեցկին ջրից դուրս գալուց հետո վնասվածք է հայտնաբերել ոտքի ստորին հատվածում և ապա ընդամենը 28 ժամվա ընթացքում մահացել։ Բժիշկների համաձայն այս բացիլից վերջին տարիների ընթացքում 9 մահացության դեպք է արձանագրվել, վարակագիր ևս 27 մարդու հնարավոր է եղել փրկել։